Անդրեասյան, հենց լավ Snoop սկսենք, բայց ես կրթական բնույթի հարցեր ունեմ, էլի։ Snoop Dogg-ին կարծես թե փոխարինելու է գալիս Ջենիֆեր Լոպեսը, նախ այս հրավերը ինչ-որ էր պայմանավորված, ոնց ստացվեց, որ Լոպեսը գալիս է Հայաստան, և ինչքան երաշխիք կա, որ Լոպեսի հետ էլ նույնը չի տեղի ունենում, ինչ որ Snoop Dogg-ի պարագայում եղավ, ֆինանսական մասով, և պետությունը ինչ մասնակցություն ունի այս ամենի կազմակերպման մեջ։ Այս պահին ես որևէ բան չունեմ այս թեմայով ձեզ ասելու, որովհետև եղել են հայտարարություններ, մնացած ընթացքը ցույց կտա։ Այս թեմայով որևէ մեկնաբանություն այս պահին չունեմ։ Ես պարզ պատասխանեցի, որ այս պահին որևէ բան այս թեմայով չունեմ ասելու, երբ որ մենք կունենանք որևէ ասելիք, անպայման կփոխանցենք։ Ներողություն, բայց անորոշ է տիկին նախարար, կամ պետությունը կազմակերպչական գործընթացին մասնակցություն ունենում է, կամ չի ունենում։ Պետությունը ի սկզբանե կազմակերպչական գործընթացին մասնակցություն չունի։ Մեր քաղաքականությունն է խրախուսել միջազգային աստղերի հյուրախաղերը Հայաստանում, որոնք օգնում են, որպեսզի Հայաստանը այդ առումով դառնա գրավիչ հարթակ և զբոսաշրջային ուղղություն նաև դառնա, և մշակույթի զարգացման ռազմավարության մեջ առանձին ամրագրված է, որ պետությունը աջակցող քաղաքականություն պետք է վարի այդ ուղղությամբ, բայց ինչ վերաբերում է ձեր մատնանշած կոնկրետ դեպքին, ապա ես այս թեմայով որևէ մեկնաբանություն չունեմ և գիտեք, որ նախարարությունը այդպես չի, որ եթե որևէ ծրագիր կամ անելիք ունի, ապա այդ ծրագիրը կամ անելիքը ձևակերպվում է կառավարության որոշման կամ այլ փաստաթղթի տեսքով։ Որևէ նման բան չկա։ Մեկի դեպքը հաշվի առնելով պետությունը հիմա չի ուզում։